Հայկական ավտոմոբիլային շուկայում թոփ մոտոր սնկերությունը բավականաչափ հայտնի կազմակերպություն է։ Այն պաշտոնապես ներկայացնում է Հայաստանում ճապոնական Mazda ընկերության արտադրանքը։ Բոլորովին վերջերս ընկերությունը կառուցել է նոր ավտոսրահ և տեխնիկական սպասարկման կայան, որի հետ մոտիկից ծանոթանալու համար էլ այսօր մենք գտնվում ենք այստեղ՝ Դավիթ Հաշենի 4 թաղամասի 26.1 հասցեում տեղակայված Suzuki Mazda կենտրոնում։ Վերջին տարիներին մեր շուկայում ճապոնական Mazda մակնիշի մեքենաների առատությունը հիմնականում կապված է Top Motors ընկերության գործունեության հետ։ Համակրելի, արտահայտիչ և դինամիկ դիզայնով Mazda-ները մեր երթևեկության անբաժանելի մասն են և ավելի ու ավելի ընդլայնվող ավտոմոբիլային ներկապնակի ամենագունեղ մակնիշներից մեկը։ Արդեն ավելի քան 6 տարի է, սկսած 2004 թվականից Top Motors-ը զբաղվում է Mazda-ի ներկրմամբ, իրացմամբ, տեխնիկական սպասարկմամբ, երաշխիքային և ետերաշխիքային սպասարկմամբ, և այս 6 տարիների ընթացքում բավականին մեծ աշխատանք է տարվել ճապոնական այս ունիկալ, միևնույն ժամանակ բավականին հայտնի աշխարհով մեկ բրենդը մատուցել, ներկայացնել և բավականին խորապես ծանոթացնել հայկական ավտոսիրողին։ Այս տարիների ընթացքում ընկերությունը կարողացել է հաղթահարել նոր ավտոմոբիլային մակնիշի ծանոթացման և շուկայում հաստատման միանգամայն օբյեկտիվ դժվարությունները, կարողացել է ավտոսիրողների միստուար հատվածի համար սիրելի դարձնել այս մակնիշի արտադրանքը։ Top Motors-ը կայլ առ կայլ առաջ է գնացել մեր շուկայում Mazda-ի մոդելային շարքի ընդլայնման ուղղությամբ։ Միևնույն ժամանակ, չնայած ճգնաժամին, պատշաճ սպասարկում ապահովելու համար կարողացել է միջոցներ հատկացնել նոր ավտոսրահ և սպասարկման կենտրոն կառուցելու համար։ Սկսած 2010 թվականից Top Motors-ը սկսեց իրականացնել իր գործունեությունը նորաբաց ավտոսրահից և տեղ սպասարկման կենտրոնից, որը գտնվում է Դավիթ Հաշեն 4-րդ թաղամաս 26.1 հասցեով։ Արդեն 6 ամիս է, ինչ մեր ընկերությունը իրականացնում է ամբողջական տեխնիկական սպասարկում, մեքենաների վաճառք, երաշխիքային և ետերաշխիքային սպասարկում մեր նորաբաց կենտրոնից։ Նոր ավտոսրահն ու սպասարկման կենտրոնը բնականաբար ստեղծվել են ավելի հեշտացնելու և հարմարավետ դարձնելու մեքենաների վաճառքի և ետվաճառքային սպասարկման պրոցեսը։ Եթե այլոք կարող են իրենց թույլ տալ ավտոմոբիլային բիզնեսի իրականացման նախկին, այսպես ասենք, տնավարի մեթոդները, ապա Top Motors-ը, ինչպես բոլոր պաշտոնական ներկայացուցիչները, պարտավոր է պահպանել Mazda-ի կորպորատիվ քաղաքականությունն ու սպասարկման որակական չափանիշները։ Նորաբաց կենտրոնը, ավտոսրահը և տեղ սպասարկման կենտրոնը ամբողջապես համապատասխանում է Mazda-ի միջազգային ստանդարտներին, որը ինքը քարոզում է իր ներկայացուցիչներին ամբողջ աշխարհով մեկ։ Mazda ընկերության պատմությունը սկսվում է 1920-ական թվականներից, սակայն սկզնապես ընկերության հիմնադիր Զուցի Ռո Մացուդան զբաղվում էր շինարարական բիզնեսով և միայն 30-ականների սկզբին է անցում կատարում թեթև եռանիկ բեռնատարներին։ Հենց այդ տարիներին էլ ծնվում է Mazda անունը, որի հիմքում ընկած է զրադաշտական Արամազդ կամ Ահուրա Mazda Աստծո անունը, որը միևնույն ժամանակ համահունչ է ընկերության հիմնադիր Մացուդայի անվան հետ։ Ավտոմեքենաների արտադրությունով ընկերությունը սկսել է զբաղվել 1960 թվականից։ 1968-ից Mazda-ն արդեն իր արտադրանքը արտահանում է եվրոպական շուկա, իսկ 70 թվականից նաև Ամերիկա։ Դրանք հիմնականում փոքրալիտրաժ քաղաքային մեքենաներ էին, զինված ռոտորային շարժիչներով, որոնք թեթև մեքենաներին հաղորդում էին աշխուժընթացք և սպորտային շարժ։ Ճապոնական բրենդների մեջ ամենասպորտային կեցվածքով, ամենաճկուն, ամենադինամիկ և վերջապես մեքենա ստեղծված վարորդի համար, եթե կարելի է այդպես մատնանշել Mazda-ն որպես բրենդ։
Այսօր Mazda-ն տարեկան թողարկում է 1 միլիոնից ավել մեքենա, եւ այս առումով համադրելի է այնպիսի հռչակավոր անունների հետ, ինչպիսիք են Mercedes-ը եւ BMW-ը։ Mazda-ն այսօր աշխարհի 21 երկրներում ունի իր գործարանները, որոնց արտադրանքն արտահանվում է աշխարհի 120 երկրներ, այդ թվում նաեւ Հայաստան։ Մեր ընկերությունը ներկրում է ամբողջ մոդելային շարքը Mazda-ի հայաստանյան ավտոշուկա, Mazda 2 կոմպակտ դասից մինչև մեծածավալ CX-9 crossover-ը։ Mazda-ի մոդելներն առանձնանում են յուրահատուկ ֆիրմային ոճով, որն արդյունք է վերջին տարիների դիզայներական որոնումների։ Որպես հիմք ընդունելով ազգային մշակույթը, ինչպես նաև բնական երևույթներն ու դրանց ազդեցության ընկալումը, Mazda-ի դիզայներական խումբը հոլանդացի Lawrence van den Acker-ի գլխավորությամբ կարողացավ ստեղծել մի յուրահատուկ ուզական ոճաբանություն, որը բնութագրվում է որպես ալիք, հոսանք և շարժում։ Նոր ոճն արտահայտվեց մի շարք կոնցեպտուալ մոդելներով ցուցադրված ամենատարբեր ավտոսալոններում։ Նագարը, Ռյուգա, Հակազե և Տայիկի կոնցեպտներին մենք ժամանակին անդրադարձել ենք։ Այս և հաջորդող մյուս կոնցեպտները պարզորոշ ցուցադրում են Mazda-ի ստեղծագործական մտքի ողջ պոտենցիալը, նրա հիմնական մրցակցային առավելությունը ճապոնական մյուս բրենդների նկատմամբ։ Նման ունիկալ դիզայնի տեսլականը դրված է Mazda-ի հաջողության հիմքում՝ սեփական դեմքը ունենալու, շրջապատի չհայկանորեն տարբերվելու ձգտումը Mazda-ի կորպորատիվ ոճի անկյունաքարն է, դրանով ընդգծվում է Mazda-ի զարգացման բանաձևն ու փիլիսոփայությունը, որի ֆունդամենտալ դրույթը ոչ թե արտադրական ծավալների անհարկի ուռճացումն է, որի մեջ կորչում է անհատականությունն ու բացառիկությունը, այլ համեմատաբար փոքր քանակների մեջ սեփական եսով առանձնահատուկ պրոդուկտ ստեղծելու գաղափարը։ Սակայն այս փիլիսոփայությունը թերի կլինի, եթե յուրահատուկ գաղափարը զարգացում չունենա և իր վերջնական հանգուցալուծումը չստանա սերիական մոդելների վրա։ Այս առումով Mazda-ն հետևողական է և գտնված հիանալի ոճը տարբեր դրսևորումներով առկա է մակնշի ողջ մոդելային շարքի վրա, այնպես որ ապահովված է 100%-անոց ճանաչելիություն։ Մոդելային շարքից բացառություն է կազմում RX-8 մոդելը, որը ինչպես հայտնի է մեր ավտոսիրողներին, համալրված այդ ռոտորային շարժիչով։ Ցավոք սրտի, Հայաստանում չունենք այն բարձրորակ վառելիքը, որը անհրաժեշտ է RX-8-ի ռոտորային շարժիչի։ Մնացած ամբողջ մոդելային շարքը ներկրվում է հայաստանյան ավտոշուկա, ադապտացված է մեր ճանապարհային և վառելիքային պայմաններին։ RX-8 մոդելը կարելի է ասել Mazda մակնիշի ինքնությունը բնութագրող ամենատիպիկ մեքենան է։ Սպորտային այս կուպեն լավ ընդունելություն ունի երիտասարդ դինամիկ վարորդների, հատկապես սթրիթ ռեյսերների շրջանում։ Այն շարունակում է Mazda-ի ավանդական ռոտորային շարժիչային տեխնոլոգիան և այսօր աշխարհում արտադրվող միակ սերիական մեքենան է, որ օժտված է այդպիսի շարժիչով։ Մի շարք առավելությունների հետ մեկտեղ այն ունի որոշ թերություններ, սակայն կապված վառելիքի որակի և ծախսի հետ, այդ պատճառով էլ ցավոք այն մատակարարվում է միայն զարգացած ավտոմոբիլային ենթակառուցվածք ունեցող երկրներ։ RX-8-ը թերևս միակ բացառությունն է մեր շուկայի համար։ Mazda-ի մոդելային շարքում ամենամեծ պահանջարկը ժողովրդականություն է վայելում մեր հայաստանյան ավտոշուկայում Mazda 3 և Mazda 6 մոդելները։
Պիտի ասեմ, որ Mazda 3-ը արդեն նոր թափքով 2010 թվականի մոդելը ներկայացված է հայաստանյան ավտոշուկայում, շնորհիվ իհարկե մեր ընկերության։ Mazda 3-ին մենք կծանոթանանք մեր հաղորդման վերջին հատվածում։ Իսկ ինչ վերաբերում է Mazda 6-ին, ապա պետք է խոստովանենք, որ միջին դասի բավականաչափ մրցակցային պայքարում, ինչպես շատ շուկաներում, այնպես էլ մեզ մոտ, Mazda 6-ը հաստատուն դիրքեր ունի իր միանգամայն գեղեցիկ արտաքինի, թեթև և դինամիկ ընթացային հատկությունների, ինչպես նաև գին որակ իմիջ հիանալի հարաբերակցության շնորհիվ։ Բացի տպավորիչ արտաքինից, այն օժտված է նաև որոշակի սոլիդությամբ ու նյութերի և դրանց հավաքման որակով։ Կրոսովերների դասում Mazda նույնպես ունի բավականին հետաքրքիր մոդելային շարք, դրանք են CX-7-ը և CX-9-ը, որոնք նույնպես սիրեց և գնահատեց հայաստանյան ավտոսիրողը։ CX-7 և CX-9-ը կրոսովերները բոլորովին վերջերս են ենթարկվել facelift-ի, որի հետևանքով նրանց դիզայնը դարձել է ավելի արտահայտիչ և ընդգծվել է որոշակի քրոմապատ դետալներով։ Հատկապես մասսայականություն է վայելում մեզանում CX-9 crossover-ը, որի 5 մետրից ավելի երկարություն ունեցող թափքում տեղադրված է 3 շարք նստատեղ, որոնք հարմարավետություն են ապահովում 7 հոգու համար։ CX-9-ը նույնպես գին որակ չափեր հարաբերակցության տեսակետից մրցակից չունի, այս չափերի և հագեցվածության մեքենան մեր շուկայում կարող է հանդես գալ թերևս միայն պրեմիում դասի Audi Q7-ը, որի գինը սակայն որպես պրեմիում դասի ներկայացուցիչ անհամեմատ թանկ է։ Top Motors-ն ապահովում է վերահիշյալ բոլոր մոդելների վաճառքն ու տեղ սպասարկումը, ինչպես ընդունված է Mazda-ի կորպորատիվ կանոնակարգով։